եկեղեցին թշնապիս մակրող Կուսանակյուղի բնակիչ է, ասում է երբեմն նետարածքի խնամքով զբաղվում, 1912-ին այս եկեղեցին կառուցվել է բնակիչների ձեռքով և ունեցել է երկու քահանա։ Հերու տղային սարճի է եկեղեցին, 1904-ը թվին, 10-ը թվին վերջացրել են, աշխատել է, աշխատել է կնում, ամեն ինչ երել են, հետո օր է դել է ինչ-որ 36 թիվը, դերդերին տարել են։ Առաջ մարդասազների թաղում էին պատանքով, այսինքն սպրոստնով պատում կարում էին ստեմ ադեմնասիլ կակար, տանում է վերին տանում թաղում էին։ Ըստ պատմական աղբյուրների եկեղեցին 1926 թվականի երկրաշարժի հետևանքով է քանդվել, համայնքի բնակները սակայն այլ բան են պատմում։ Չգիտեմիշ պատճառներով քաշ գմբետը քարերից քարերով բաներով գցել են ցած կոմունիստների շարժումները ժամանակից ժամերը վերածրել են համագյուղացիներն ինչ-որ պարաններով բանով ձիերով քաշել գցել իբրտե ճակազը էդել ասեմ Բնադեկաջիտես բնադաժենջելի ժենցրեպ, կսել են կոմերշտորով կասել են իպրտե պալիգը վերերսելի ծարվազեղ ինչոր պատ սատիցելի, տաղադը սարմջի հարաստան են լսել, էջ եսում են աշտրը բանենում մամայի բաբայի սմենցել, կաղտված է գազ է, հերս է մերս է տադը սա, ասում է էդ ինչ է կծում են, ասում է կամպետը կծում է, խաչը կծում են, հորսում է համբարսում է դալարի ջանում է, համբարսում ջան ասում է, էս ինչ կենենում, որի պերեցիր թուրջայս թաղմնայն կնդեղ, էգանք, էլի ջիլիս թուրջահանգանք։ Հերմինե Թերեզա Ապելյուսը հավասարեսը աղու աշխուտ սիրեկան խաչիկ անունների այշարկը կարելի է կարտալ Սուրբ Աստվածածնի պատերին, սրանք սրպերի անուններ չեն գրվել են այն տարիներին, երբ եկեղեցին ծառայել է որպես պահեստ, պատմում են Կուսանակյուղացիները։ Պահեստ այո եղել է, Քոզի ծորենի պահեստ եղել է, ծորենը բարձրնում էր ընկանը վարձրում էր եղելում, իրանց անըներն են գրում, որպես գրառում գրել են, որպեսի ես իմ, այդ ձևի մտածել ակերբ է եղել։ Կուսանակյուղում Շիրակի թեմի առաջնորդ Միկայել եպիսկոպոս Սաճապայանի ձեռամբ մատուցված պատարագին հաջորդվեց Քարոզը, թեմի առաջնորդին հուզեց եկեղեցին կիսատատար վիճակում տեսնելու հանգամանքը։ Շատերը կցանկանային և կկամենային, որ Տիրոջը դադար մնա, բայց Տիրոջը դադար չի մնում, ժողովուրդիկներ խոսք ունի ասում է, Սուրբ Տեղը դադար չի մնա,
Սրբ Պաստառը կուսանագյուղի բնակիչներին խորհուրդ տվեց յուրաքանչյուր կիրակի նվիրել Աստծուն անկախ եղանակային անբարեն նպաստ պայմաններից. Կիրակին անկախ այն ամենից ինչ որ կբերի անձրև, ձմեր, ցուրտ, ջուր, քանան նույնպես հոգևորական նույնպես պարտավոր է ժամապահի նման իր գործը կատարել, իր աղոթքը հնչեցնել, թե մի առաջնորդ համայնքից հեռանալուց առաջ չորտորեց, որպեսզի հետևողական լինեն Սուրբ Աստվածածածին օրոգման խնդրին, կուսանագյուղի համայնքապետի հավաստմամբ իրենք բազմիցս այդ հարցը բարձրացրել են. Սպասում ենք, որ բարերարներ գտնվեն, որպեսզի գումարներ տնեն վերանորոգի երկե համայնքը պատրաստ է եւ ֆիզիկական ուժով եւ ինչ որ գումարներ ներտնեն, բայց հիմնական այդ ամբողջովի գումարը հնարավոր չէ ներդնել։ Խնդիրը փորձել են լուծել նաև Շիրակի մարզպետարանի պատասխանատուները, նրանց սակայն պատասխանել են, որ կառավարությունը նման ֆինանսավորում չի կարող ապահովել։ Բարերարներից մեկի հետ եկել են համաձայնության, որ համայնքապետարանը հոգալու է եկեղեցու դռան և պատուհանների տեղադրման մասին, իսկ իրենք նորոգելու են ավերված գմբեթը։ Բայց երբ բարերարը տեղեկացել է, որ նորոգում դաս նախագծանախահաշվային արժեքի կազմում է 100,000 ամերիկյան դոլար, հրաժարվել է ձեռնարկի իրականացումից։ Նարեկ Կիրակոսյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։